Սնդես։ Նիկոլին շրանքա իրենք կատարել, ես ասացում ես ընդհանուր հաշվեմ 10 ամիս մնացել եմ կալանքի մեջ, 5 տարի եմ պատրաստ մնալ կալանքի մեջ, հարցը կալանքը չի Ժորժ ջան, նոր մեր գործընկերներ եկան եւս մեկ անգամ ասեմ, այսօրվա խնդիրն էր, որ սևով սպիտակի վրա գրված է սահմանադրական դատանի որոշում, վճռաբեկ դատանի նախադեպային որոշում, պլյուս կենտրոնական դրական հանձնաժողովի նախագահի երեկվա հայտարարությունը, որ այլևս այս պատգամավորի տեխնացուները պատգամավոր են եւ իրանց անձեռնմխելիության հարցը պետք է որոշի ազգային ժողովը։ Բայց այսօր դատավոր Ֆարխոյանը 1 ժամ ընդվիճում ուզեց, հրահանգստացավ եւ ուզեց այսքանով ասեմ, որ Սահմանադրություն Հայաստանում չկա, վճռաբեկ դատանի որոշում չկա, օրենք չկա, իրանք ինչ ուզեն կանեն։ Ստեղ իմ կալանքի հարցը չի։ Ես պետք է 5 տարի էլ կնստեմ, 30 տարի էլ կնստեմ, ստեղ ընդամենը վերաբերմունքն է մեր երկրի օրենքների նկատմամբ։ Շնորհակալություն։ Ձեր զայրույթը պայմանավորված էր, ներողություն ասեք։ Իմ զայրույթը պայմանավորված էր առաջինը նրանով, որ նիստի քարտուղարը առանց դատավորի թույլտվության իմ միկրոֆոնը ընդհատեց, դուք տեսաք, եսից ընդհատվեց։ Սա իրանք ուզում են ասեն, ինչ ուզեն կարանան, իմ վրդովմունքը ստեղից առաջացավ։ Երկրորդ վրդովմունքը նրա մասին է, որ կալանքի մասին չի, ես էլ եմ ասում, տարի 8 ամիսա ընդհանուր կալանքի մեջ եմ, կարամ 5 տարի լնեմ, 10 տարի լնեմ, ես իմ պայքարի համար չեմ փոշմանը, էլի պայքարելու եմ, ստեղ խնդիրը այն էր, որ սենց մի տարյա նիստեր ունենք, միշտ էլ մերժվել է, ոչ մի խնդիր չի եղել։ Այս մի դեպքում հստակ բոլորդ լսեցիք, պարոն Վարդևանյանը հստակ, այն դպրոցում, որ երեխաներին սովորացնում են, ատառը աթոռ, բտառը կամ գտառը գնդակ, չէ՞։ Այս մանրամասը դատավորին եւ դատախազներին բացատրեց, որ սահմանադրական դատանի որոշում կա, պատգամավորի հետ կապված, վճռաբեկ դատարանի նախադեպային որոշում կա, կենտրոնական ընտրական հանձնաժողովի երեկվա նախագահի որոշում կա, բայց դատավորը գնաց կես ժամով, որ այսքան ժամանակ բոլոր կալանքի նիստերը տեղում ինքը որոշում է կայացրել։ Ինքը տեսակ ընդմիջում ուզեց մի ժամով, մի ժամից գնաց հրահանգստացավ, եկավ, ասեց, որ այս երկրում ոչ սահմանադրական իրավունք կա, ոչ վճռաբեկ դատանի որոշում կա, ոչ էլ օրենք կա։ Սա է վրդովմունքը։ Վրդովմունքը կալանքի հետ կապ չունի, Ժորժ ջան։ Նստել ենք, կնստենք, պայքարել ենք, միջև պայքարել ենք, միջև չարիքներին հեռացնենք։ Շնորհակալություն։ Մասնակցելու եք, բայց ամեն դեպքում եթե պրոբացիայի ուղեկցությամբ լինի, ոչ, եթե մասնակցելու ենք, հեսա 6 ամիսան նույն պատգամավորն է, բա պրոբացիանից քիչ էր տանում նիստերի մասնակցել, ինչ փոխվեց, սկզբունքը փոխվեց դատավորի, դա ընդամենը խեղկատակություն է, եթե օրենքով վերացնեն կմասնակցեմ, եթե չէ ոնց մասնակցեմ, ստեսություն, շնորհակալություն։ հարգելի հետևորդներ,